Շնորհակալություն, հարցս ևս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, այս պահին լուրեր են տարածվում, որ ճշնամին կիլոմետրերով ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք, նաև խոսք է գնում այն մասին, որ 100 դիի մասին է խոսք գնում, որ ճշնամին պատրաստ է վերադարձնել մեզ, արդյոք համապատասխանում են իրականության այս լուրերը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հարգել գործընկերներ, ես հրապարակեցի մեր զոհվածների այսօրվա դրությամբ թիվը։ Ես մի բան եմ առաջարկում, տեսեք, եթե ես առաջարկում եմ, որ մենք քարոշչական պատերազմի շրջանակներում դաշ նետված թեզեր ընդհանրապես չբարձրաձայնենք։ Մի հատ էլ քննարկենք, որովհետև հասկանում եք մեզ ուր կթողեն։ Այդ էլ պատմությունն է, ճիշտ է, որ 5 միլիարդ փող ես վերցրել, չգիտեմ, չնայած այդ էլ թշնամականները մեկը կարն է նստած, 5 միլիարդ փող են վերցրել, քննարկվել և այլն, և այստեղ ես համաձայն եմ, որ մենք այդ բոլոր հայտարարությունների հետևից պետք է գնանք, ընդ որում քրեական օրինական վարույթների շրջանում, եթե օրենքը թույլ տա, նաև ոմանց պետք է պագոնազրկենք ընդհանրապես, այդ բաները, այդ պագոնների տակ կազմակերպություններ ստեղծելով, որ պագոնի տակ զբաղվել են բանով, էլի բոշի առևտրով, բարիս ամենաբուն իմաստով։ Ես առաջարկում եմ չգնանք թշնամական թեզերի։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության տարածք թշնամի ներխուժել է, դա փաստ է։ Եվ մեր զինված ուժերը աշխատում են այդ ներխուժումը վերացնելու ուղղությամբ։ Իհարկե ներխուժել են, մայիսի նախորդ տարվա մայիսի 12-ին 40 քառակուսի կիլոմետր տարածք օկուպացրել են մեր երկրից։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ ևս 10 քառակուսի կիլոմետր օկուպացրել են մեր երկրից։ Եվ ես լավ չեմ, բա ագրեսիա տեղի ունեցել, և մենք ասում ենք, այդ ագրեսիան չենք ընդունելու, չենք ճանաչելու, պետք է դուրս գան մեր տարածքից։ Եվ սա մեր քաղաքական դիրքորոշումն է։ Հիմա ամեն պահի մի հատ թեզ ենք ցում, մի հատ էլ ենթադրենք Հայաստանի օգտատերերից բան են անում, ասենք Երևան քաղաքի կամ չգիտեմ Գեղարքունիքի մարզի վիդեո են բանանում, դանլոդ անում, հետո իրանց էջով ափլոդ են անում, թե հենց նոր նկարեցի։ Ես մի քանի բան կար, ազգային անվտանգության ծառայությանը հանձնարարեցի ճշտել, ասենք 21 թվի վիդեո, 20 թվի վիդեո եւ այլն եւ այլն, հիմա ներկայացվում են որպես այսօրվա։ Եվ Հայաստանի Հանրապետությունում շատերը կան, այո, տեղեկատվական պատերազմի մարտիկներ են։ Էի ժողովուրդ ջան, Հայաստանի իշխանությունը տենց սովորություն ունի, մենք ինչա իդիլիա ենք ներկայացնում։ Մենք ասում ենք Հայաստանի Հանրապետությունը պրոբլեմ չունի։ Ոչ, մենք ասում ենք Հայաստանի Հանրապետությունը ունի պրոբլեմ անվտանգային, գոյաբանական, այդ նորություն, հա, մենք որտեղ ենք գտնվում, ում միջև ենք գտնվում, բայց մենք մյուս կողմից ասում ենք, պետք է գնանք մեր կարծիքով այդ հարցերի կարգավորման, պետք է գնանք կարգավորման։ Ես իմ վրա վերցրել եմ պատասխանատվության գնալ ծանր որոշումների հանուն խաղաղության, բայց ծանր որոշումներ չի նշանակում Հայաստանի Հանրապետության պետական շահերին հակասող որոշումներ։ Մենք այդ որոշումները պիտի գնանք երաշխավորելու համար Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, տևական կայունությունը, խաղաղությունը։ Մենք չենք կարող այսօր վերնագրերի ներքո գրենք խաղաղության պայմանագիր, վերևը տակը ստորագրենք, որի արդյունքում 6 ամիս հետո նոր պատերազմ սկսի։ Մենք չենք կարող տենց բան, մենք ուզում ենք, որ ստորագրենք մի թուղթ, որի արդյունքում մեզ լիքը մարդ կքննադատի, լիքը մարդ կհայհոյի, լիքը մարդ դավաճան կասի։ Նույնիսկ կարող է ժողովուրդը որոշի մեզ իշխանությունից հեռացնի, էլի գոհ շնորհակալ կլինենք, եթե դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով ստանա տևական խաղաղություն
եւ անվտանգություն։ Ես շատ հստակ ասում եմ, այն որոշումը, որ սա ապահովելու է, ես այդ որոշումը շատ հստակ ասում եմ, ստորագրելու եմ։ Առանց ինչի հետ ակրկրում, ինչ կլինի հետո ինձ հետ, ինձ հետ ակրկրում, ինչ կլինի հետո Հայաստանի Հանրապետության հետ։ Արձագանք։ Միացրեք բարձրախոսը։ Միացավ, անջատվեց, միացավ, անջատվեց։ Հետո ինձ մի նայեք, որ չի միանում, այն կողքից են միացնում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պատասխանի համար, նաև շատ շնորհակալ եմ այս մեծ պատասխանատվությունը ձեր ուսերին գրելու համար, նաև ասում եմ, որ մենք նույնպես ձեզ հետ կիսում ենք այս մեծ պատասխանատվությունը, ու եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, խնդրեմ։ Չէ, եւ ես ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա թիմ եւ հպարտ է, եւ կա խորհրդանական մեծ ամասնություն, որը հնարավորություն է տալիս, որ ես այդ պատասխանատվությունը կրեմ։ Դա շատ կարևոր է։